այսպես պիքսելներով հավաքվում է եւ շարք-շարք գործում է գորգը։ Ամեն մեկ փոքրիկ քառակուսին դա մեկ հանգույց է։ Դա էլ կսովորացնի, ձեզ Լիանան ցույց կտա, դրան անպայման կանդրադառնանք։ Ուրեմն այս դեպքում հենքը արվում է բամբակյա թելով եւ ամեն շարքը գործելուց հետո մենք ունենում ենք պատրաստի արդեն շարք, որը միջնաթելերով ամրացվում է։ Այսպես, երբ որ պտտում ենք ասպափայտը, թելերը, որոնք գտնվում են առջևում, գնում են հետ, հետևում, հետևի թելերը գալիս են առաջ։ Եվ այս արանքով միջնաթելն է անցկացվում եւ կտուտի միջոցով հարվածելով ամրացվում է հանգույցները։ Եվ նույն սկզբունքով հակառակ երբ որ պտտում ենք, տեսեք, հետևի թելերը գալիս են առաջ եւ առաջի թելերը գնում են հետ։ Ունենում ենք երկու միջնաթել, 2, 3, մինչև 5, 6 միջնաթել արվել են ըստ տարածաշրջանի բնորոշ, կարելի է այդպես տեսակավորել։